Ողջույն, ուզում ես իմանալ ինչպես նիհարել չիայի օգնությամբ։ Սկզբի համար մեզ անհրաժեշտ է 1.5 թեյի կտար չիայի սերմեր, 1/2 սուրճի բաժակ ջուր, ծածկում ենք և թողնում ենք ամբողջ գիշեր։ Առավոտյան ահա այսպեսի զանգված է ստացվում։ Ավելացնում ենք ջուր, սառը կամ կոր, ըստ ճաշակի։ Նորից խառնում ենք, որպեսզի նստվածք չունենա։ Եվ ավելացնում ենք մի փոքր կիտրոնի հյութ, թարմ կիտրոնի հյութ։ Կրկին խառնում ենք և օգտագործում ենք ամեն առավոտ մինչև սնունդ ընդունելը։ Մեկ ամսում կունենաք ամենացածրը մինչև 3 կիլոգրամ արդյունք։